Ուրեմն ուզում եմ ձեզ մի հատ լայֆհակ ցույց տամ։ Ես արդեն արել եմ, որ մայոնեզը կամ գարչիցան, մի խոսքով այս տենց ճբիկներով ա լինում։ Ու քերում, քերում ես, մինչև վերջինը հանում ես, բայց էլի մեջը մնում է։ Ուրեմն վերցնում ես, տաք ջուր ես աշխատում, ես լցնում ես տաք ջուր մեջը։ Ես արդեն լցրել էի, էլի, հետո որոշեցի նկարել, ձեզ էլ ցույց տամ։ Լավ խառնում ես։ Հիմա տաք։ Ու ինչի վրա որ ուզում ես լցնես, ասենք ես այսօր մակարոն եմ սարքում։ Ու հիմա ոնց որ ասել էի, մակարոնի վրա ես լցնում, այսպես, լիքը մայոնեզ ա մեջը, լիքը թափ ես տալի, պահում ես, մի տոննա մայոնեզ։ Նույնը կարող անեք գարչիցայի, բանը, կալվե, մի խոսքով այս տյուբիկով բաները։ Даже եթե խմորեղեն եք սարքում, խտացրած կաթինն էլ կարող անեք տենց։ Չթափեք էլի, ահագին պատերին մնում է, մարդ կա կտրում բացում է, մարդ կա, չգիտեմ ինչ անում։ Կարող է երեսի մենակ ես չեմ, ֆայմելի անողներ կա, բայց թե անողներ չկա, ես ֆայմել եմ, արել եմ, դուք էլ արեք։ Կան բան։